3 օրից Ադրբեջանում խոշոր զորավարժություն կմեկնարկի հարձակվողական սցենարով։ Զինծառայողները կօգտագործեն զրահապատ տեխնիկա, հրթիռներ ու հրետանի, կործանիչ ու ռմբակոծիչ ինքնաթիռներ, ուղաթիռներ։ Ադրբեջանակետ Տարոն Հովանիսյանը սա համարում է Ադրբեջանի պատասխանը շանթ 2018 հակահարձակվողական զորավարժություններին։ Իրենց պաշտոնական տեքստում նշված է Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևի հաստատած պլանի համաձայն։ Նշել են, նույնիսկ Իլհամ Ալիևի մակարդակով խոսել են, որ այդ վարժանքները Հայաստանի դեմ գործողություններին պատրաստվելու համար են։ Տարոն Հովանիսյանը նկատում է, Հայաստանի ապրիլ-մայիսյան իրադարձություններից հետո փոխվել է Բաքվի հրետորաբանությունը։ Սկզբում Ադրբեջանը փորձում էր տպավորություն ստեղծել, թե նոր իշխանությունները Արցախյան հակամարտության հարցում ավելի մեղմ են տրամադրված և կարելի է միակողմանի զիջումներ կործել։ Հետագայում արդեն իրենք հայկական իշխանությունների քայլերից, մասնավորապես ենթադրենք վարչապետի որդուն և պաշտպանության նախարարի որդուն Արցախ ուղարկելուց, այս քայլերից իրենք հստակ հասկացան, որ նոր իշխանությունները ամենևին էլ տրամադրված չեն միակողմանի զիջումների և ամենևին էլ ավելի փափուկ չեն և գուցե ընդհակառակը։ Ադրբեջանագետի խոսքով Բաքվում դիտակցում են, Հայաստանում Արցախի ճակատագիրը մեկ մարդ չի որոշելու, Հայաստանի դիրքորոշման մեջ կտրուկ փոփոխություններ հնարավոր չեն, ցանկացած ղեկավար հաշվետու է հանրությանը։ Իրենք արդեն փորձում են հարված հասցնել ժողովրդավարացող Հայաստանի իմիջին։ Ադրբեջանագետը նորմալ է համարում, որ Բաքվից շարունակում են ցույց տալ, թե իրենց մոտ ժողովրդավարություն է Հայաստանում բռնապետություն։